տանը։ Դա իհարկե բնակչության մեջ առաջացնում է որոշակի, չասեմ, բայց վախի զգացողություններն ու դանի դեպքը վերջո դա առաջացնում։ Ես դրա հետ կապված արդեն ասել եմ, որ մի ձև կա դրան պատասխանելու, որն է դա։ Ես պայմանավորվել եմ միլիցիայի վարչությանը, ոստիկանության վարչության պետի հետ, որ ցանկացած ձևի դուի դեպքում առաջին իրենք ճշտում են զինվորական մարտից, կա այդպիսի բան, թե ոչ։ Չեղած բաներ, այս արդեն երրորդ օրն է ձևի բաներ անընդհատ եղան, եւ բոլոր դեպքերում հարգավոր է, որ հենց լրատվամիջոցները իրենք կապեն միլիցիայի բան ոստիկանություն, իմանան պատասխան եւ դա տարածեն լրատվամիջոցները։ Այստեղ օգնելու խնդիր էլ կա լրատվամիջոցների կողմից, որ մեզ օգնեն այդ հարցը։ Բնակչության նույնպես չի կարելի ամեն ինչի վրա մարդկանց զգացումների վրա խաղալ, դա շատ վատ բան է եւ հետևանքներն են վատ։ Ինչի՞ համար մարդ երեխան դպրոց է գնացել, մարդը հանգարտից էի բան է լսում, մարդկանց զգացումներ են առաջանում։ Սա արդեն պետք չի մեզ, մեզ անհրաժեշտ է, որ բոլորս միասին երևույթների դեմ պայքարենք։ Դա կլինի նաեւ եւ լրատվամիջոցների կողմից օգնությունը, եւ նաեւպես բնակչության դժոր բանը վերաբերմունք է դա ամեն ինչ։ Այդ չի ամեն ինչ տրվել, չի կարելի, ես տեսեմ դա։ Մենք էլ պատրաստ ենք, մարտադրանում էլ մշտական հերթապահություն կա, կարող ենք ես քնդրեի համալիրը բանը հրապարակել, ուրիշ զանգային հարցնային, թող իմանան ինչի մասին է խոսքը։ Ես մշտապես կապի մեջ եմ եւ զինվորական մասի ռուսական բազայի ղեկավարության հետ եւ սահմանապահության ղեկավարության հետ։ Ցանկացած այդ ձևի դեպքի հետ կապված կամ փոսակցության հետ կապված, ես նույնպես կարողանում ճշտում եմ ինձ համար, որպեսզի բան չի եղել։ Դեպքի օրվանից հետո այդպեսի բան չի եղել։ Ես դա երկում եմ, խոսակցություններ են, դրան դադար խոսակցություններ են, ինչ որ մեդի հիվանդ երևակայության արդյունք, այսպես ասեմ։ Իրավապահ մարմինները չպետք է զբաղվեն, որովհետև շուրջ 10-12 լրատվամիջոց մեկ օրվա ընթացքում երբ հրապարակում են մի տեսակ հանրապետական նշանակության կոնկրետ էլեկտրոնային կայքերը։ Էլեկտրոնային կայքերը ես չեմ կարող ասել, թե էլեկտրոնային կայքերի դեպք իշքան Գյումրիից հեռու են, ենք անելով իրենց աղբյուրներին։ Իրացում, ես էլ ասում, իշքան Գյումրիից հեռու են, ենքան մի բան կա, չէ՞, ասեի, ասում են վախի աշտերը մեծ է։ Իրանք էլ երևի մի բան, միտերից լսում են կամ երևի հորինում էլ է։ Ես չեմ կարող իրանց տեղը պատասխանել, որ դրից իրանց այդ ինֆորմացիան ա հաղում են անում իրանց աղբյուրները, այդ աղբյուրը որն է, իմ ասած աղբյուրներն են հավանաբար այն մարդիկ, որոնք ուզեի բաներ ցինք։ Պարոն Մասպետ, եւ մենք տեղեկություններ ունենք, որ երիտասարդներին, ովքեր մասնակցել են ամսի 15-ին հանրահավաքին, ոստիկանությունը շարունակում է ոչ միայն տանել բերել, այլ նաեւ ֆիզիկական բռնություն ու ինքնակառավարման քաղաքացիների նկատմամբ։ Ես խնդրում եմ վերջացնել։ Ես առաջ անգամ ես մի անգամից պատասխանեմ, որ դիտեմ շարունակությունը։ Չէ, ես ուրիշ բան եմ ասել, լավ։ Հարցն այն է, որ ես հենց առաջի օր այդ խոսակցությունները, որ եղան, կապել եմ ոստիկանապետի հետ, խոսել ենք։ Գիտեք, խոսել մարդկանց հետ, ամեն դեպքում ես դա բացասական չեմ համարում, եւ մարդկանց հրավիրելու նույնիսկ բացասական չեմ համարում, թող հրավիրեն, թող խոսեն։ Եղել են դեպքեր, որոնց հետ կապված անպայման ճշտելու բաներ կան, եւ ես չեմ կարող ասել, ոստիկանության աշխատանքը ես չեմ ու բացի դրանից ոստիկանությունը մարսի պետարանին ենթակա կարույթ չէ, բայց հետևանքները կամ վերջը ինչ կլինի, դա ապագա ցույց կտա։ Եվ մենք խոսել ենք այնտեղ բռնության մասին, խոսքն էլ չի կարող ոստիկանապետը կոնկրետ մարդ հարցը տրել, ասել է ցույց տվեք մի օրինակ, ես օրինակ չեմ ունեցել ասել, այսքան խոսակցությունները լինում են, որևէ մեկը որևէ օրինակ չի ասել, որ ես ի՞նչ մարդ եմ, այսպիսի բան եք կատարել, ես չեմ լսել այդ ձեզ։ Եվ գիտեմ նաև, որ մամուլով գնում էի խոսակցությունները, եւ այդ հարցադրումներ են արվում, նաեւ ասում են չգնաք եւ այլ եւ այլ, ես դրանց բոլորից տեղյակ եմ։ Ես ասեմ, որ եթե կա կոնկրետ օրինակ, կոնկրետ օրինակով պետք է խոսել ոստիկանապետի հետ։ Ինքը պատրաստակամ է եւ սպասում է դրան, ինքն ասում է, ինձ բերեք կոնկրետ օրինակ, ես պատասխանեմ։ Եվ կոնկրետ մարդը թող ասի իր հետ ինչ է կատարվել։ Երեկ նաեւ Հայաստանի ոստիկանապետը Վլադիմիր Կասպարյանը հայտարարեց, որ քրեական պատասխանատվության են ենթարկվելու որոշ մարդիկ, ընդհանրապես չի գտնվում նմանատիպ հայտարարություններ, հետո մի անգամ ակցիա եղել 10-15 օր հետո տանել բերել երիտասարդներին օրերը։ Կարող եք կներեք, վերջացնեմ, հակառակ էֆեկտը տալ, այսինքն չեք գտնում, որ ձեռագիր է, որ անում են ժողովրդին ավելի բորբոքելու, ոսկի անելու, հակառակ էֆեկտ ստեղծելու։ Չեմ գտնում, որ այդպեսի բան են անում։ Ես չեմ համարում, որ ոստիկանապետը կարող է այդպեսի բան անել։ Այստեղ խոսքը գնում է զուտ այն մասի, որ դժողներ կան, իսկ ցանկացած դեպքում դժողի դեպքում պետք է որ հետաքննություն եւ քննություն կատարվի։ Ես էլ պրովոկացիա չկա։ Չէ, գիտեք, չէ, ի՞նչ պրովոկացիայի մասին խոսքը։ Դա նորից էլի երևակայությանը կարելի է զորտալ, ինչ ասես ասել, չէ։
Ես ասում եմ, սա ինչ է, որովհետև կան իսկապես վիրավորներ, ոչ ծանր վիրավորներ, սա քրեական գործ է հարուցվում, քրեական գործի շրջանակներ, թե որ քննություն և դա քննություն դիմի, արդյունք ինչ կլինի, ես չեմ կարող ասել, ես պետք չէ շատ առաջ ընկնել դեպքերից, ես չեմ կարծում, որ ոստիկանությունում չեն ինչ-որ դիդակցում կամ հասկանում, թե ինչ է հետևանքը, որի և այլ և այլ, ամեն ինչ երևի իրաք շատ լավ դիդակցում են, և բայց գործով մենք մեկ գործ և գործով պետք է կատարվի իրանց աշխատանքը, իրանք իրանց աշխատանքը չեն կարող Հանց Հալակյան, ոստիկանական ուժերը կարծես չեն հեռացել Գյումրիից։ Հեռացել են։ Ամեն դեպքում հսկողություն կա։ Ինչ արխային կարծում, հեռացել են, ես չի դեմ, ես ոստիկանապես եմ, ես դիտեմ, քանի օթելին չեն, ես չեմ մտակում, չեմ։ Չեմ մտածում եմ, կաղ է քաղաքի բնակիչներին այն ու ամենայնիվ մի վտանք սպառնում է, ասենք Պերմյակով եմ մենակ չի եղել այդպիսի։ Ես չեմ կարող բաների պատասխանել, որոնք ես չգիտեմ, ես չեմ կարող դրանց պատասխանել, ոստիկանական ուժերը հեռացել են, չեն հեռացել, մենակ Պերմյակով մենակ չի եղել, դա վարկածներից մեկն է, ոստիկանապետի առաջին տեղակալը ասաց, որ քննարկվում է նաև այդ վարկածը։ Եվ վարկածներ շատ կան, ես չեմ կարող դրանց մասին ասել, որ դա քննության գործն է, բացարձակ ես չեմ կարող քննությանը խառնվել, միջամտել և որևէ բան ինձ համար գոնե պարզ լինելու համար։ Ես իմանում եմ այն ինչ, որ իմանում եք դուք, մոտավորապես այդպես ասեմ, որ դա քննությունը կատարվում է ընթացքի մեջ է, և եթե մի բան էլ ավել իմանում եմ, դուք խոսակցության մակարդակով երևի որևէ օֆիցիալ բան ես չի դեմ։ Պարոն Մարսպետ, իսկ նախաքննության թափանցիկությունը ինչպես է գնահատում։ Ես շատ բաներ կան, որոնք համարում ասում են նախաքննական գաղտնիք, սակայն նախաքննական գաղտնիք է այն, որ չեն ասում մենակ եղել թե չէ, կամ հաստատին թե եղել է թե ոչ։ Միջով չպարզվի։ Արդեն երկու շաբաթ անցել է։ Գիտեք, ես չեմ ուզում քննության մասին խոսել, շատ բան կարող եմ ասել, թե ինչ process-ներ կա, որը որից հետո պետք է լինի։ Դրա մասին չեմ ուզում խոսել, որովհետև դրան պատասխանի քննությունը, քննիչները, որոնք որ զբաղում են ուզում։ Ես չեմ կարծում, որ մեկ շաբաթ կամ 10 օր կամ 3 օր այդպիսի ժամկետներ է պետք դնել։ Անհրաժեշտ է ավելի համակողմանի, ավելի վերջնական, ավելի պարզ գործողություններ ունենալ, որի արդյունքում կունենաս նաև պատասխանները։ Այդ պատասխանները դու մարդիկ ունենան, որ ասեն։ Եթե չկա այդ պատասխանը այսօրվա դեպքում, ո՞նց ասես։ Աբրազեն մի բան ասես, շտաբ են ասել մի բան ասեն, հետո ասեն, չես խալում, չէ, չի կարելի։ Քննությունը պետք է դառնա օբյեկտիվ, բազմակողմանի, ինչպես ներկայացվում է, և դրա արդյունքներով հավանաբար ինֆորմացիան կգա։ Եվ ինֆորմացիա տալիս են, չկան ես եմ տեղեկ, տալիս են։ Կարող է դա ձեզ թվա քիչ, դա այդպիսի բան հնարավոր է։ Ինչ որ ունեն, նա են տալիս։ Կամ ինչ-որ բաներ կա, որ չեն ասում, որպեսզի պարզեն ամեն ինչ, նոր ասեն։ Սա օբյեկտիվ ընթաց չէ, և դրան խառնվել, բան գտնում եմ ոչ նպատակարմար և ոչ ճիշտ։